Մեր բոլոր հրամանները պաշտոնի բարձրացման, առաջխաղացման, բարձրագույն դասընթացների վերապատրաստման, կոչումների տրման, մարտական հերթապահության, մեր բոլոր հրամանները Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության հրամաններն էին։ Ես անձամբ մի շարք անգամ մասնակցել եմ նաև միջազգային զինված ուժերի միջև տարբեր մրցումների։ Փաստը ստացվում է այնձ է, որ այն ժամանակ մենք պետք էինք, համարվում ենք Հայաստանի Հանրապետության զինված ուժերի մի մասնիկ, զինված ուժերի ներկայացուցիչ, զինված ուժերի զինծառայող, հիմա մենք պետք չենք, մեր 20-ականի տարվա կենսագրությունը ջնջում են։ Դա ճիշտ չի։ Մենք հիմա ասել ոչ բունտ ենք անում, ոչ հակապետական, ոչ եսիմինչ պահանջ չենք դնում։ Մենք ուղղակի պահանջ ենք դնում, որ մեր երկարամյա ծառայության դիմաց մեր թոշակը տան։ Իսկ ով որ արդեն տարիքով անցել թոշակի, այդ մարդիկ ի վիճակի չեն նոր աշխատանք գտնելու, տարիքային սահմանափակում կա, առողջական խնդիրներ կա, բայց այդ մարդկանց թոշակը ինչի չպիտի տան։ Ամեն ինչ կորցել ենք, եկել հասել ես երկիր, խնդիրը հենց դրա մեջ է, ժողովուրդ։ Նույնը նաև հարցը առաջանում, մենք այսքան սպաներ ենք ամեն մեկիս ենթակայության տակ, հարյուրավոր զինծառայողներ են ծառայել, զինվորներ են ծառայել Հայաստանի Հանրապետությունի զորակոչված։ Եթե իրենք մեզ չեն համարում Հայաստանի Հանրապետության զինծառայող, ապա այդ զինվորները իրենց 2 տարին համարում ա պարտեր դիժամկատային զինծառայություն, թե ոչ։ Եթե չի համարում, ուրեմն պիտի նոր զորակոչ են, եթե մենք նելեգալ ենք, ուրեմն իրենք էլ են նելեգալ, դե չի կարելի։ Մենք մեր զինվորների դեմ չենք, են նրանք մեր սիրտն են, մեր մի մասնիկն են, մեր հարազատներն են, մեր երեխաներն են։ Բայց ճիշտը մնում է ճիշտ, եթե բոլոր զինծառայող ենք եղել, ուրեմն զինծառայող էլ մնացել ենք, եւ ընդհանրապես իրավագիտության մեջ ցանկացած օրենք մեղմացնող ուղղություն ունի, խստացնող չէ, բայց պարզվում է, որ մենք պատժում ենք մեր երկարամյա ծառայության համար։ Եթե երկարամյա ծառայության դիմաց սպան իր թոշակը չի ստանում, նշանակում է ինքը կրել է ոչ թե 20-ականի տարվա ծառայություն, այլ ինքը պատիժ ա կրել, այդքան տարի զրկված լինելով իր ընտանիքից, իր ամենիչից։ Բայց կարող ա մեկը գա կյանքն էլ վտանգելու, կարող ա մեկը գա իշխանության, ու ինչքան ուժային կառույցի մարդկաս, ես ձեզ թոշակ չեմ տալիս ընդհանրապես, գնացեք, նույն բանն ա։ Իրավունք չունի, դա հակասահմանադրական ա, հակաօրինական ա, ոչ մեկ իրավունք չունի նման բան անի։ Մենք մուքստեղ հյուրի կարգավիճակում չենք, մենք Հայաստանի Հանրապետությունը, մենք բոլորս ունենք կապույտ ազնագիր եւ մեր բոլորիս ազնական գործերում հստակ մեր անցած ճանապարհը այն է երևում է։ Բոլոր ավագ սպաները իրենց կոչումները ստացել են Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի հրամանով։ Մեր բոլոր գերատեսչական մեդալները, Գարեգին Նժդե, Դրաստամատ Կանայան, Վազգեն Սարգսյան, բոլորը Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի հրամանով է։ Այն ժամանակ մենք հանդիսանում ենք Հայաստանի Հանրապետության զինծառայողներ եւ մեկ օրում մենք դառանք ոչինչ։ Տես բան իրավունք չկա, ժողովուրդ։ Դե հենց պա ամիջապես բռնի տեղահանումից հետո մենք չենք ստացել։ 3 ամիս։ Բռնի տեղահանումից հետո մենք չենք ստացել կոնկրետ ժամկետի մեջ։ Ես այսօր գնացել եմ կենտրոնական զինվորական կոմիսարիատ, այնտեղ հանդիպել եմ համապատասխան պաշտոնատար անձանց հետ, որոնք տվել են, որ դեր ծրագրային փոփոխություններ կա, դեր հասկանալի չի ինչ անելու, խնդրում ենք մեզ հետ կապվել մի քիչ ուշ։ Ուշ ինչքան ուշ։ Այդ ժամկետը չեն նշել։ Ժամկետը չեն նշել, որ իրենք իզորուչ են այդ հարցին պատասխան տան, ավելի բարձր պաշտոնյա են ուզում։